Բարև ձեզ, ողջունում եմ Facebook-յան այն օգտատերերին, որոնք հետևում են հիմա մեզ Dr. Սեյմի կայքում։ Նախ շնորհակալ եմ Dr. Սեյմ բժշկական պլատֆորմից այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Ներկայանամ բժիշկ ստոմատոլոգ, պերիոդոնտոլոգ Վարդան Թորոսյան, աշխատում եմ Թորոսյան կլինիկ ստոմատոլոգիական կլինիկայում որպես ստոմատոլոգ եւ պերիոդոնտոլոգ, ինչի մասին հետո կխոսեմ, թե ինչ մասնագիտություն է պերիոդոնտոլոգիան եւ ինչի որ պացիենտները պետք է դիմեն մեզ։ Տեսեք, այսօր մի փոքր այս լայվը այլ կերպ որոշեցինք անել, քանի որ Dr. Սեյմում հայտարարված է գինեկոլոգիական խնդիրների շաբաթ, կարելի է այսպես ասել, մենք կխոսենք ամենաակտուալ խնդիրների շուրջ, որոնք առնչվում են որևէ հղիության ընթացքին, կանանց առողջությանը եւ ստոմատոլոգիային եւ բոլոր այն ակտուալ հարցերը, որոնք որ ուրեմն հետաքրքրում են մեր կանանց։ Մինչ այդ ես ասեմ ինչ գործունեություն եմ ծավալում, զբաղվում եմ ընդհանուր պրոֆիլի ստոմատոլոգիայով եւ պերիոդոնտոլոգիայով։ Դա այն ստոմատոլոգիայի այն նեղ բաժինն է, որը ուսումնասիրում է լնդային խնդիրները, շարժվող ատամները եւ ցանկացած լնդային բորբոքումները եւ բոլոր այն հյուսվածքները, որոնք պահում են մեր ատամները ուրեմն իրենց տեղերում։ Առաջնահերթ այսօր խոսելու ենք շատ սպეციფიկ հարցերի շուրջ, այսինքն ոչ արդեն վաղուց ծեծված, վաղուց պատասխաններ ստացած հարցերի շուրջ, այլ ընդհանուր առմամբ դուք գրել եք, ես ինչպես տեղեկացա, բազմաթիվ հարցեր եւ այդ հարցերին ես կփորձեմ այժմ պատասխանել։ Dr. Սեյմի կայքում դուք տվել եք հարցերը, փորձենք ըստ հարցերի հերթականության անդրադառնալ բոլոր թեմաներին։ Ուրեմն տեսեք, առաջինը մեկ վայրկյան, խնդրում եմ ասել, թե որքան հաճախ է պետք գնալ ատամնաբուժի մոտ ատամնաքարի մաքրում իրականացնելու համար։ Տեսեք, այս հարցը դեռևս մնում է բաց, այսինքն այս հարցը դեռևս մնում է ակտուալ մեր պացիենտների շրջանում, քանի որ որպես այդպիսին ատամնաքարի մաքրման կոնկրետ ժամանակահատված չի կարող լինել, այսինքն չի կարող լինել այնպես, որպեսզի որևէ կանոնով դուք ինչ-որ ժամանակը մեկ միջակայքերով գնաք ատամնաքարի մաքրման։ Նախ պետք է պարզենք ատամնաքարի առաջացման պատճառները եւ ըստ դրա արդեն որոշենք համապատասխան վիզիտները, այցերը, այսինքն թե երբ պետք է կատարվի։ Ատամնաքարի մաքրման որոշակի ժամկետ ընդհանրապես գոյություն չունի, սակայն գոյություն ունի ժամկետ, թե ինչ հաճախականությամբ պետք է այցելել ստոմատոլոգի, հիգիենիստի, պերիոդոնտոլոգի եւ այլն։ Դա լրիվ առողջ մարդկանց դեպքում, որոնք չունեն որևէ ստոմատոլոգիական խնդիր, ատամների, լնդերի, բերանի խոռոչի լորձաթաղանթի հետ, համարվում է տարեկան 2 կամ 3 անգամը։ Դա խոսքը գնում է այն մարդկանց մասին, որոնք որևէ խնդիր չունեն։ Այնպես որ այդպիսի հստակ մեր օգտատիրոջը պատասխանելով ասեմ, որ այդպիսի հստակ ժամկետ գոյություն չունի, որ երբ պետք է այցելել ատամնաքարի մաքրում իրականացնելու համար։ Եթե կան ատամնաքարեր, դուք արդեն վիզուալ տեսնում եք այդ ատամնաքարը, միանշանակ պետք է դիմել ստոմատոլոգի, արդեն համապատասխան բուժումը բժշկի կողմից կնշանակվի։ Հաջորդ հարցը տարբեր տեղերում կարդացել եմ, որ պետք է կես տարին մեկ գնալ ատամնաբուժի մոտ կամ տարեկան մեկ անգամ։ Ինձ հետաքրքրում է որտեղից են հայտնվել այս ժամկետները։ Անկեղծ ասած, ինձ էլ են հետաքրքրում որտեղից են հայտնվել այս ժամկետները, որտեղ նման ժամկետներ իրականում գոյություն չունեն։ Պետք է նորից եմ կրկնում, եթե դուք լրիվ առողջ, բերանի խոռոչի առողջության հետ որևէ խնդիր չունեցող անձնավորություն եք, այդ դեպքում կա որևէ տրամաբանություն, որ պետք է այցելել ստոմատոլոգի, ենթադրենք տարեկան 2 անգամ։ Եթե կա արդեն ախտորոշված խնդիր, ուղղակի դուք չեք այցելում այս կամ այն պատճառով, դա արդեն այլ հարց է, այստեղ ժամկետները անհետանում են, պետք է այցելել շտապ եւ հրատապ լուծում տալ ցանկացած հարցի։ Ուրեմն հաջորդ հարցը դա լնդերի բորբոքումը ինչից է առաջանում եւ արդյոք ամբողջապես հաղթահարելի խնդիր է։
Այս հարցին միանշանակ կարելի է պատասխանել, որ այո, ամբողջապես հաղթարելի խնդիր է, կախված նրանից, թե դուք վերջնական արդյունքում ինչ եք ուզում ստանալ։ Եթե օրինակ դուք նկատի ունեք, որ ձեր մոտ առաջացել է արդեն բարդացած լնդային բորբոքումներ, ատամների շարժ, արյունահոսություն, ու արյունահոսության մասին անգամ տեղին չի խոսելը, որտեղ միանշանակ կլինի նման դեպքերում, այսինքն լնդի հյուսվածքի ախտահարում, այդ դեպքում միանշանակ պետք է ասել, որ խնդիրը հաղթահարելի կլինի, կրկնում եմ, այն դեպքում, երբ որ մենք ունենք կոնկրետ բուժման պլան եւ մենք գիտենք, թե ինչ արդյունքի պետք է հասնենք։ Այնպես չլինի, որ զրոյական վիճակից, այսինքն տարածուն օրինակ ոսկրի քայքայումից պացիենտը պահանջի, որպեսզի լրիվ առողջ վիճակի հասնել, դա մի փոքր բարդ կլինի, սակայն հնարավոր, այնպես չի, որ հնարավոր չի։ Լնդերի բորբոքումը, տեսեք, առաջանում է տարբեր պատճառներից, ամենատարածված պատճառը դա իհարկե ատամնափառն է, իսկ ատամնափառը այն գործոնն է, որ առաջանում է, այսինքն տեսեք, լնդերի բորբոքումը առաջանում է ատամնափառից, բայց մեր գլխավոր խնդիրը այն է, որ ատամնափառ չլինի բերանի խոռոչում։ Հիմնական պատճառը դա վատ հիգիենան է ատամնափառի առաջացման։ Վատ հիգիենայի տակ պետք չէ հասկանալ հիգիենայի բացակայություն։ Տեսեք, մեր պացիենտների մոտ կոնկրետ մեր կլինիկա դիմող եւ ինձ դիմող պացիենտներից շատերը, գրեթե բոլորը վստահ են, որ իրենք շատ տանջվում են, շատ ջանք են թափում իրենց ատամների ու լնդերի առողջության համար, հիգիենայի համար, սակայն պարզվում է, որ հետագա զննման հետևանքով պարզվում է, որ փաստորեն նրանք այդ գործողությունները անում են ոչ թե քիչ ժամանակային առումով, այլ սխալ եւ բնականաբար սխալ տեխնիկայով ատամների հիգիենային եւ լնդերի հիգիենային հետևելու արդյունքում առաջանում է լնդերի բորբոքում։ Տեսեք, լնդերի բորբոքումը ինքը ամենաբացասական հետևանքը չի, որ կարող է առաջանա, իհարկե դրանից հետո առաջանում է նաև շուրջատամնային հյուսվածքի բորբոքային եւ ոչ միայն բորբոքային հիվանդություններ, որոնք կարող են բերել շատ արագ ուրեմն ատամների շարժի եւ ատամների կորստի։ Ինչ անել նման դեպքերում, ես կարող եմ օգտատիրոջը խորհուրդ տալ շտապ դիմել ստոմատոլոգի, եթե անհրաժեշտություն լինի, այդ դեպքում միանշանակ ձեր ստոմատոլոգը կուղղորդի ձեզ ավելի նեղ մասնագետ պերիոդոնտոլոգի բուժման, որ հիվանդություններով պետք է զբաղվի պերիոդոնտոլոգը։ Կրկնում եմ, դա հենց այն նեղ մասնագիտացումն է ստոմատոլոգիայում, քանի որ մենք ունենք բազմաթիվ 20-ից ավել ենթաճյուղեր ստոմատոլոգիական մասնագիտությունների, այն նեղ մասնագիտությունն է, որը զբաղվում է լնդերի ատամնաբնային ոսկրի կամ այսպես ասենք ծնոտի ոսկրի, կապանների, այն բոլոր հյուսվածքների խնդիրներով եւ այն բոլոր հյուսվածքների ու օրգանների առողջությամբ, որոնք պահում են ատամը ատամնաբնում, որոնք մեզ անհրաժեշտ են, որպեսզի մեր ատամները առողջ լինեն։ Կոպիտ ասած, իրենք պատասխանատու են ատամների առողջության համար։ Հաջորդ հարցը, ցանկացած դեպքում պետք է դա նշեմ, որ պետք է դիմել անպայման ընդհանուր պրոֆիլի ստոմատոլոգի, եթե անհրաժեշտություն լինի, ապա նաև այո, պերիոդոնտալ մասնագետի։ Հաջորդ հարցը, ինչ խորհուրդ կտաք հեռացնել իմաստության ատամները, որոնք դեռևս ամբողջությամբ չեն ծկտել, թե ոչ։ Տեսեք, իմաստության ատամների հեռացումը ներկայումս համարվում է տարածված ստոմատոլոգիական միջամտություններից մեկը եւ մեր երկրում եւ ամբողջ աշխարհում։ Այստեղ կա տարբեր մոտեցումներ, աշխարհի տարբեր երկրներ ունեն տարբեր դպրոցներ, որոնք տարբեր գաղափարների են հավատում եւ ամեն գաղափար ունի իր համապատասխան ապացույցները, թե ինչի պետք է վարվել նման կամ այլ ձև։
Ես կոնկրետ նախընտրում եմ արևմտյան դպրոցի, ամերիկյան, եվրոպական դպրոցի տվյալները, երբ փաստորեն իմաստության ատամները գրեթե միշտ հեռացվում են, անկախ նրանց ախտահարվածության բարդությունից, անկախ նրանց հարակից ատամների հետ ունեցած հարաբերությունից, այսինքն նրանց որևէ խնդիր առաջացնելու պատճառից անկախ նրանք փաստորեն պետք է ուրեմն հեռացվեն։ Կան այլ դպրոցներ, օրինակ նախկին սովետական կամ ռուսական դպրոցը, որտեղ իմաստության ատամները պահվում են, բուժվում են, օգտագործվում են երբեմն տարբեր օրթոպեդիկ կոնստրուկցիաների պատրաստման համար եւ այլն։ Սակայն տեսեք, իմաստության ատամի հեռացման պատճառները շատ են։ Դրանց թվում ես ուզում եմ առանձնացնել անպայման այն պատճառը, որ իմաստության ատամը ինքնին համարվում է ինֆեկցիայի ռեզերվ։ Այսինքն դա ինչ է իր այս ներկայացնում, երբ որ առաջանում է բորբոքում, հիմնականում կամ հենց բուն ատամի հետ կապված կամ լնդային հյուսվածքներից բորբոքում, որը ախտահարում է նաև իմաստության ատամը, փաստորեն նա այդ բորբոքումը պահում է իր մեջ եւ երկար ժամանակ հնարավոր է ընդհանրապես ասիմպտոմ ընթացք ունենա, այսինքն երկար ժամանակ պացիենտը որևէ գանգատ չի ունենում իմաստության ատամի հետ կապված, սակայն հետագայում, երբ որ արդեն կլինիկան փոխվում է, այսինքն առաջանում են որոշակի ախտանշաններ, պացիենտը փորձում է արդեն դիմում է, այսպես ասած, տարակուսած, դիմում է բժշկի, այդ դեպքում ոչ միայն իմաստության ատամի հեռացումն է կատարվում, այլ նաև շատ դեպքերում հարևան ատամների հեռացում կամ հարևան ատամների վրա որևէ միջամտություններ արդեն բուժական, որտեղ նրանք արդեն ախտահարած են լինում այդ հարևան ատամները։ Խոսքը կարող է գնալ նաև ոչ միայն ատամների, որոնք ախտահարում են իմաստության ատամները, այլ նաև նրանց շրջակա լնդային հյուսվածքի, ոսկրային հյուսվածքի, այսինքն ցանկացած դեպքում ուրեմն իմաստության ատամները հեռացնելը կհամարվի ճիշտ դիրքորոշում։ Տեսեք, կանխարգելիչ նպատակներով անգամ իմաստության ատամները շատ երկրներում հեռացնում են, ես միանշանակ կողմ եմ այդ տեսակետին, երբ որ անգամ չծկտած իմաստության ատամները, այստեղ օգտատերը հարցնում է, եթե դեռևս ամբողջությամբ չեն ծկտել, ինչ անել։ Տեսեք, եթե չեն ծկտել ամբողջությամբ, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Իրենք համարվում են արդեն ախտաբանական օրգաններ եւ նրանց հեռացումը ցուցված է։ Հնարավոր է դուք ասեք, որ լսել եք այլ մասնագետներից եւ այլ խորհրդատներից, որ ամբողջական ծկտում դրանք դեռ չեն համարվում խնդրահարույց, քանի դեռ ամբողջությամբ չեն ծկտել, ես այդ տեսակետը ընդհանրապես չեմ կիսում, քանի որ նրանք եթե խոսքը չի գնում երեխաների մասին, արդեն դեռահաս եւ մեծահասակների մոտ կիսածկտած են կամ կիսառետենցված են, կարող ենք կոչել այլ կերպ, միևնույն է նրանք առաջացնում են այդ խնդիրները, այսինքն իմաստության ատամների պահելը եւ նրանց բուժելը, սպասելը, որպեսզի նրանք օրերից մի օր կատարեն ատամի ֆունկցիա, չփաստարկված է, չհիմնավորված է։ Ուրիշ հարց, եթե իմաստության ատամը տվյալ անհատի միակ ծամիչ ատամն է, նման դեպքերում իհարկե տեղեկացնելով պացիենտին, որովհետև հեռացնելուց հետո փաստորեն նրա մոտ առաջանում է արդեն ծայրամասային անատամություն եւ առաջանում է պրոթեզավորման այս կամ այն ձևով պրոթեզավորման խնդիր, միանշանակ նման դեպքերում կրկնում եմ պացիենտի համաձայնությամբ, որովհետև միևնույն է անգամ այդ իմաստության ատամները ցուցված են հեռացման, կարելի է պահել եւ հետագայում կատարել որոշակի պրոստոդոնտիկ օրթոպեդիկ գործողություններ եւ փաստորեն վերականգնել հարևան ուրեմն նախկինում կորցրած ատամները։ Իմաստության ատամների, տեսեք, հեռացումը, վաղաժամ հեռացումը նույնպես շատ կարևոր ֆակտոր է, որովհետև երբ որ դա կատարվում է պլանային կերպով, այսինքն պացիենտը օրինակ դիմել է բժշկական կենտրոն եւ կատարվում է նշանակում տվյալ վիրահատության
Անզգայացման տակ, տեղային անզգայացման տակ կատարվում է տվյալ ատամի հեռացում։ Այդ process-ը միանշանակ ավելի քիչ տրավմատիկ եւ ավելի հեշտ տանելի կլինի պացիենտի համար, քան եթե պացիենտը ուրեմն փաստորեն սպասի, մինչև բարթանա, մինչև բորբոքվի, մինչև քայքայվի հենց բուն ատամը, արդեն այնտեղ առաջանան միկրոօրգանիզմներ, որոնք ազդում են արդեն ամբողջ բերանի խոռոչի եւ ամբողջ օրգանիզմի վրա, հետո նոր հեռացվի։ Նմանատիպ հեռացումները հիմնականում բարդությունների քանակ ավելի մեծ է լինում եւ այսպես ասենք ուզած-չուզած տարբերակում արդեն հեռացվում է այդ ատամը անկախ բարդությունների ծանրությունից։ Իմաստության ատամների հետ կապված նույն երևի այսքանը։ Հաջորդ հարցը եւ մի բան էլ ավելացնեմ, տեսեք, եթե կանխարգելիչ նպատակով օրինակ ձեր մոտ դուք չեք նկատում եւ ձեր բժիշկը նույնպես ասում է, որ դեռևս չկա ծկտած իմաստության ատամներ դուրս եկած, դա դեռ չի նշանակում, որ նրանք չեն ծկտելու հետո, ինչպես կարելի է այդ խնդիրը հարթել։ Շատ հեշտ մեթոդ կա, դա ռենտգեն հետազոտությունն է, որի միջոցով կարելի է տեսնել հստակ, թե ծնոտի որ հատվածում է գտնվում, մոտավորապես ինչ ժամկետներում կառաջանա այդ ծկտումը եւ կարելի է իհարկե պլանավորել եւ հեռացնել արդեն պլանային կերպով, այսինքն առանց որևէ բարդությունների, առանց որևէ այլ ատամների վրա միջամտություններ կատարելու հանգիստ կարելի է կատարել այդ ատամների հեռացումը։ Հաջորդ հարցը, տեսեք, հաջորդ հարցը իմպլանտների տեղադրման հետ է կապված։ Իմպլանտների տեղադրումը ինչպես է կատարվում եւ այդ միջամտությանը վերաբերող ինչ ռիսկի գործոններ կան։ Տեսեք, իմպլանտների տեղադրում կատարում ենք բացակա ատամները լրացնելու համար։ Իմպլանտացիան ներկայումս ամենատարածված ենթաճյուղերից է ստոմատոլոգիայի, կատարվում է բավականին հեշտ պացիենտի համար, իհարկե որոշակի հետազոտություններից հետո, երբ որ արդեն հստակ գիտենք, որ թույլատրված է տվյալ պացիենտի մոտ իմպլանտացիան, նշանակվում է վիրահատության օրը, վիրահատությունը կատարվում է տեղային անզգայացման տակ, ստոմատոլոգիական բազկաթոռի վրա, որևէ բարդությունների հետ կապված չէ, անգամ շատ հաճախ իմպլանտացիայից հետո պացիենտը գնում է իր առօրյա գործերին, այսինքն անգամ որոշակի դադար երբեմն կարիք չի լինում անելու, խոսքը եթե իհարկե չի գնում բազմաթիվ իմպլանտների տեղադրման մասին։ Ինչ վերաբերում է հակացուցումներին, հակացուցումների լինել չլինելը կամ ցուցումների դա որոշում է անհատականորեն։ Բացարձակ հակացուցումները ներկայումս իմպլանտացիայի շատ այդ ցանկը շատ նեղացել է։ Եվ ընդհանրապես մի քանի բացարձակ հակացուցումներ կան մինչև 1 տասնյակի հասնող։ Հիմնականում պետք է նշեմ ծխելու ֆակտորը եւ ծխելու ծխախոտի օգտագործման քանակը, որտեղ դա միանշանակ ազդում է իմպլանտացիայի ելքի վրա, պարտադիր պետք է կանոնակարգվի, բերվի որոշակի միջին թույլատրելի թվի ծխախոտի քանակը, այնուհետև իհարկե կարելի է մտածել այլ ֆակտորների մասին։ Իմպլանտացիայի համար, մանավանդ եթե լրիվ անատամություն չէ, այսինքն պացիենտը դեռ ունի որոշ ատամներ, իմպլանտացիայի համար շատ անհրաժեշտ ֆակտոր է բերանի խոռոչի հիգիենան, այսինքն անհատական հիգիենան, ինչպես պացիենտը պետք է պահի իր բնական ատամների համար, հավատացեք, շատ ավելի ջանք պետք է գործադրի իմպլանտների համար։ Իմպլանտների համար իհարկե անհրաժեշտ են արդեն ներկայումս խորհուրդ են տրվում իրիգատորներ, հատուկ հիգիենիկ միջոցներ, անհատական հիգիենայի նման դեպքերում, եթե այդ ամենը կա, իմպլանտացիան հիմնականում թույլատրված է։ Ինչ վերաբերում է ընդհանուր հիվանդություններին, երևի օգտատերը նաև դա նկատի ունի, երբ որ ռիսկի գործոններից է խոսում, եւ ուզում եմ անպայման խոսել այդ իմպլանտի չընդունելու մտքին, որ ժողովրդի մեջ բավական տարածված է, որ իմպլանտը օրգանիզմը չի ընդունում։ Տեսեք, ներկայումս գոյություն ունեն բազմաթիվ արտասահմանյան բազմաթիվ
ֆիրմաների իմպլանտներ, այդ չընդունելու գործոնը իհարկե դա մի քիչ վերացական, ոչ բժշկական տերմին է, հասցված է գրեթե 0-ի, ուրիշ հարց է իմպլանտների որակը, իմպլանտացիայի կատարման, բուն վիրահատության որակը եւ իհարկե, որ ամենաշատն է ազդում իմպլանտացիայի, այսպես ասենք, անհաջող ընթացքի վրա, դա պացիենտի անհատական հիգիենայի բացակայությունն է կամ ցածր մակարդակ անհատական հիգիենայի։ Ինչ վերաբերում է մնացած ընդհանուր հիվանդություններին, օրինակ վահանաձև գեղձի գերֆունկցիա, շաքարային դիաբետ, սիրտանոթային հիվանդություններ եւ այլն, դրանք բոլորը հանդիսանում են, եթե անգամ հանդիսանում են հակացություններ տվյալ պացիենտի համար, ապա միայն ժամանակավոր, այսինքն որոշակի փուլ դեկոմպենսացված վիճակից տվյալ հիվանդությունների դուրս գալու եւ ընդհանուր մասնագետի հետ խորհրդակցելուց եւ պլանավորումից հետո միանշանակ իմպլանտացիան կարելի է կատարել։ Տեսեք, պետք է այսպիսի բան նշեմ, երբեմն վախի գործոնը նույնպես շատ ազդում է իմպլանտների ուրեմն պլանավորման վրա։ Ներկայումս կատարում ենք նաև իմպլանտացիա ընդհանուր անզգայացմամբ կամ սեդացիայով, այսպես ասած տարատեսակներ են, երբ պացիենտը որևէ բան չի զգում ամբողջ վիրահատական փուլից, միայն վերջում փաստորեն արդեն ավարտուն վիճակում է հասկանում ինչ է կատարվում։ Սա շատ հարմար է մեծ վախի գործոն ունեցող պացիենտների համար, ինչպես նաև կան պացիենտներ, որոնք ունեն ալերգիկ ռեակցիաներ տեղային անզգայացնողներից, նրանց նույնպես ընդհանուր անզգայացմամբ իմպլանտացիա եւ բոլոր ստոմատոլոգիական միջամտությունները ցուցված են։ Հաջորդ հարցը ցանկանում եմ վինիրներ տեղադրել, սակայն չգիտեմ, թե դա որքանով է անվտանգ եւ արդյոք ժամանակի ընթացքում չի վնասի ատամնաշարիս։ Շատ կխնդրեի, որ ասեք նաեւ վինիրների ինչ տեսակներ կան եւ որին կարելի է նախապատվությունը տալ։ Տեսեք, վինիրները, ինչպես վինիրները, այնպես էլ ցանկացած ստոմատոլոգիական միջամտություն կարող է վնասել, եթե կատարվի ոչ որակով, ոչ պատշաճ ձևով։ Վինիրները ամբողջ մոլորակում կիրառվող էսթետիկ ստոմատոլոգիական բուժման մեթոդներ են։ Վինիրներով կարելի է կատարել ատամի ձևի ուղղում, երբեմն դիրքի ուղղում, գույնի ուղղում։ Վինիրները, ուրեմն տեսեք, իրենք բարակ թիթեղներ են, շատ բարակ շերտով տեղադրվում են ատամի արտաքին, միայն արտաքին մակերեսին, իհարկե երբեմն որոշ հանգամանքներից ելնելով կարելի է եւ ներառել կտրիչ եզրի մի որոշ մասը քմային մակերեսով, մի խոսքով, այսինքն ըստ դեպքի կարելի է փոխել նրանց կառուցվածքը։ Հիմնականում դրանք կիրառվում են էսթետիկ նպատակներով։ Երբեմն պացիենտները շատ են հարցնում, օրինակ վինիրների եւ արդեն պսակների, շապիկների տարբերությունների մասին, որն է ավելի արդյունավետ եւ այլն եւ այլն։ Տեսեք, վինիրները, կրկնում եմ, դրանք միայն էսթետիկ նպատակների համար կարող են նաև արվել, այսինքն այնպես չի, որ վինիրները արվում են որևէ հիվանդության որպես բուժման տարբերակ։ Կան դեպքեր, այո, երբ ոչ կարիոզային ախտահարումները, ոչ կարիեսային ախտահարումները եւ կարիեսի բարդացած արդեն մակերեսային լայն ընթացքների դեպքում, այո, վինիրները կարող են կիրառվել նաև որպես բուժման եղանակ, բայց նրանց հիմնական ֆունկցիան իհարկե դա արտաքին տեսքի վերականգնումն է։ Ինչ վինիրներ կան, հիմնականը կիրառվում են կերամիկական եւ կոմպոզիտային վինիրները, կարճ ասեմ համառոտ դրանց տարբերությունը։ Կերամիկական վինիրները պատրաստվում են լաբորատորիայում, կատարվում է շատ չնչին ատամի հյուսվածքների հղկում եւ տեղադրվում են միանգամից արդեն պատրաստի վիճակով։ Իհարկե դա անցնում է բազմաթիվ փուլեր եւ կլինիկական եւ լաբորատոր, համաձայնեցվում է գույնը պացիենտի հետ եւ փաստորեն կարելի է արդեն տեղադրել եւ համարել բուժումը ավարտված։ Հիմնականում կերամիկական վինիրներ խորհուրդ ենք տալիս այն պացիենտներին, ովքեր որ ցանկանում են շատ գեղեցիկ ատամնաշար, հոլիվուդյան ժպիտ եւ այլն,
եւ այն պացիենտներին ում մոտ որ ժպիտի զոնան, այսինքն մաքսիմալ ժպտալիս երևացող ատամների քանակը շատ մեծ է եւ իհարկե նման դեպքերում կարելի է կիրառել կերամիկական վինիրներ։ Իսկ կոմպոզիտային վինիրները դրանք պատրաստվում են հենց կլինիկայում բժշկի կողմից ժամանակային առումով իհարկե մի փոքր երկար են տևում, քան կերամիկական վինիրները, ամեն այցը ես նկատի ունեմ, նույնպես շատ անվտանգ են, ներկայումս ինչ վնաս կարող է տալ ընդհանուր ատամնաշարին, ուրեմն ասեմ, տեսեք, ցանկացած ատամի կարելի է պատրաստել վինիր, բայց ցանկացած բուժում չպետք է լինի ինքնանպատակ, այսինքն պետք է պացիենտը, որը դիմել է որոշակի կլինիկա, կոնկրետ բժշկին, պետք է ներկայացնի իր խնդիրը, պետք է ներկայացնի հնարավոր իր պատկերացմամբ լուծման տարբերակները, բայց միևնույն է վերջնական որոշումը ցանկալի է, որպեսզի կատարվի համատեղ, որոշվի համատեղ։ Ինչու, որովհետև երբեմն վինիրները կարելի ասել այսպես գերքանակներ են տեղադրվում եւ տվյալ պացիենտին այդքան էլ անհրաժեշտ չի վինիրներով բուժում կամ գուցե նաև հակացուցված է եւ պետք է կատարվի ատամի ամբողջական 360 աստիճան հղկում եւ շապիկների տեղադրում։ Սակայն պացիենտը պնդում է եւ բժիշկը արդեն ճարահատյալ կատարում է այդ միջամտությունը, այնպես որ ընդհանուր վերջնական որոշումը պետք է կատարվի համատեղ։ Հաջորդ հարցը Արդյոք ճիշտ է ատամնաթել օգտագործելը, ինձ անհանգստացնում է այն, որ այդ կերպ կարող է ինչ-որ վարակ անցնել, ինչպես նաև օգտագործելու ընթացքում ցավային զգացողություն ունեմ։ Տեսեք, ատամնաթել օգտագործելը միանշանակ ճիշտ է, այդ հարցը քննարկումից դուրս է։ Որոշ պացիենտների մոտ, որոնք ունեն կամրջաձև կոնստրուկցիաներ, իմպլանտներ, իհարկե նաև անատամություն ունեցող պացիենտների մոտ ատամնաթել կամ հնարավոր չի օգտագործել կամ նու կամրջաձև կոնստրուկցիաների դեպքում պետք է օգտագործել մի փոքր այլ տիպի ատամնաթելեր։ Իսկ ինչ վերաբերում է, որ ատամնաթելը կարող է առաջացնել վարակ, դա առաջանում է, այո, կարող է նման բան լինել, բայց դա առաջանում է ատամնաթելի սխալ օգտագործումից։ Ցանկացած պացիենտ, ես որպես պարոդոնտոլոգ ասեմ, որ ունի կարիք, որպեսզի բժիշկը իր համար որոշի անհատական հիգիենայի պլանը, այսինքն ինքը ինչպես պետք է կատարի հիգիենիկ միջամտությունը ամեն օր, օրական 2 անգամ։ Այնպես չի, որ եթե դուք ունեք խոզանակ եւ մածուկ, ուրեմն դա չի նշանակում, որ դուք կարող եք ճիշտ հիգիենիկ միջամտություն կատարել։ Ատամնաթելը համարվում է ընդհանրապես հիգիենայի օժանդակ պարագա եւ միանշանակ պետք է խորհրդակցել բժշկի հետ, հասկանալ ինչ ձևով օգտագործել, ինչ ատամնաթել, ինչ հաճախականությամբ եւ այլն եւ այլն։ Իհարկե սխալ օգտագործելու դեպքում ընդհանրապես առաջանում է եւ ցավ, եւ արյունահոսություն, եւ լնդի ուրեմն վնասվածքի կարող է բերել, բայց դա չի նշանակում, որ պետք չի օգտագործել ատամնաթել։ Ընդհանրապես պետք է ճշտել ուրեմն ինչպես օգտագործել ատամնաթելը։ Տեսեք, ինչպես ընտրել համապատասխան հաջորդ հարցը, ինչպես ընտրել համապատասխան ատամի մածուկ եւ արդյոք այն պետք է ժամանակի ընթացքում փոխել։ Ատամի մածուկի ընտրությունը չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ պետք է պարտադիր կատարվի ձեր ստոմատոլոգի հետ համատեղ եւ ձեր հիգիենիստի, պերիոդոնտոլոգի, եթե այցելում եք, հետ համատեղ։ Ընդհանուր խորհուրդներ ես չեմ ուզում տալ, կարող եմ տալ, բայց չեմ ուզում տալ, որովհետև այդ ընդհանուր խորհուրդները փորձը ցույց են տվել, որ ավելի շատ վնասում են պացիենտներին, քան օգնում։ Օրինակ, ընդհանուր խորհուրդ, որ որևէ մեկին չի վնասի, ես կարող եմ ասել, որ պետք է խուսափել շատ ֆունկցիաներ ունեցող ատամի մածուկներից։ Այսինքն այն մածուկները, որոնք ունեն բազմաթիվ ֆունկցիաներ եւ պայքարում են տարբեր խնդիրների դեմ, միանշանակ աշխատեք քիչ օգտագործել կամ չօգտագործել։ Ատամի մածուկի
որակը կարևոր է, բայց ոչ որոշիչ, որովհետև տեսեք, սխալ հիգիենիկ միջամտության դեպքում, ամենօրյա սխալ հիգիենայի դեպքում, անգամ շատ որակյալ ատամի մածուկը եւ բարձրարժեք ատամի մածուկը կարող է որևէ դեր չխաղալ եւ դուք միևնույն է կունենաք այդ խնդիրը։ Մեկ նախադասությամբ եթե ասեմ, միանշանակ դիմեք բժշկի, որտեղ պացիենտները տարբեր են, կամ պացիենտներ խճողված ատամներով եւ օրթոդոնտիկ խնդիրներով, կամ պացիենտներ լնդային խնդիրներով, պացիենտներ կան, որոնք հակում ունեն կարիեսի, այսինքն ատամնափուտ ասվածի եւ դրա բարդությունների, կամ պացիենտներ, որոնց մոտ բացակայում են որոշ ատամներ, կամ պացիենտներ իմպլանտներով, կամ մասնակի պրոթեզներով, նրանց բոլորի դեպքում հիգիենայի միջոցառումները ամենօրյա որոշվում են անհատականորեն։ Ընդհանուր ունիվերսալ տարբերակներ գոյություն չունեն այս դեպքում։ Հաջորդ հարցը. ես ունեի պերիոդոնտիտ, որը բուժվել է։ Այժմ պլանավորում եմ հղիություն, սակայն մտահոգվում եմ, որ հնարավոր է այդ հիվանդությունը նորից կրկնվի հղիության ընթացքում։ Արդյոք իմ մտահոգությունները արդարացի են։ Տեսեք, մտահոգությունները եթե այսպես պատասխանեմ այս հարցին, եթե ձեր ասելով, որ ձեր պերիոդոնտիտը բուժվել է, ուրեմն գոյություն ունեն որոշակի հետազոտման մեթոդներ, որով որ ստուգվել է։ Եթե դուք պահպանում եք համապատասխան հիգիենան, որոշակի ժամանակը մեկ դիմում եք ձեր բժշկի, միանշանակ կարող եք չմտահոգվել։ Քանի որ այս շաբաթ ես տեսնում եմ այստեղ հարցերը բոլորը հղիության հետ են կապված, քանի որ այս շաբաթ դոկտոր Սեմում գինեկոլոգիական շաբաթ է, մի փոքր այդ հարցերին պատասխանեմ։ Տեսեք, ամենատարածված հարցը դա հղիության ընթացքում ստոմատոլոգիական միջամտությունների անել-չանելու հարցն է։ Նախ այդ հարցին չեմ ուզում պատասխանել այո կամ ոչ, միանշանակ պետք է արվի, բայց կգա մի փոքր ավելի հեռվից։ Նախքան հղիություն, այսինքն հղիության պլանավորման ընթացքում անհրաժեշտ է պարտադիր, ինչպես դիմել այլ ընդհանուր մասնագետների, այնպես էլ ստոմատոլոգի, հասկանալ ներկայումս առկա խնդիրները, ինչ որ ունի կինը տվյալ շրջանում, բոլոր խնդիրներին լուծում տալ, դրանք կլինեն բորբոքային խնդիրներ, թե դիստրոֆիկ խնդիրներ, տեսեք, կարիեսների բուժում, եթե արդեն կարիեսը բարդացած է եւ կա էնդոդոնտիկ միջամտության, այսինքն արմատի տարածքում, արմատախողովակում որոշակի բուժում անցկացնելու կարիք, միանշանակ դա պետք է անցկացվի։ Ուրեմն հետո ինչ է անհրաժեշտ մեզ լնդային խնդիրների, քանի որ դրանք հաճախ են սրվում հղիության ընթացքում եւ դա ունի իր բացատրությունը, դա հորմոնալ փոփոխություններն են, ուրեմն այդ դեպքում միանշանակ պետք է լնդային խնդիրների դիագնոզ կատարվի, այսինքն ախտորոշվի հիվանդությունը, բուժվի, այնուհետև նոր հղիությունը սկսել։ Ուրեմն հաջորդը այդ ամենից հետո, երբ որ որևէ խնդիր չկա, փաստորեն դա հղիության պլանավորման փուլում է կատարվում։ Հղիության ժամանակ արդեն պացիենտը չպետք է ունենա այդ խնդիրները։ Հղիությունը ինքը սրում է որոշակի ոչ միայն ստոմատոլոգիական, նաև այլ օրգան համակարգերի խնդիրներ, որոնք երբեմն թաքնված էին, երբեմն քիչ էին անհանգստացնում, բայց դա չի նշանակում, որ այդ խնդիրները լուծելու լավագույն ժամանակը հենց հղիության այդ 9 ամիսներն են։ Հաջորդ հարցը հենց վերաբերում է հղիության ընթացքում կարելի է կատարել ռենտգեն կամ ազգայացում, կխնդրեմ մանրամասնել ձեր պատասխանը, շնորհակալ եմ։ Ուրեմն այս հարցին պետք է պատասխանել շատ պարզ։ Այո, կարելի է կատարել ռենտգեն, կարելի է կատարել ազգայացում եւ կարելի է կատարել գրեթե բոլոր ստոմատոլոգիական միջամտությունները, ներառյալ ատամի հեռացում, եւ երբեմն առաջանում են անգամ աբսեսներ եւ այլն, այդ խնդիրները միանշանակ եւ ոչ թե միանշանակ, այլ շտապ լուծման կարիք ունեն։ Կան միջամտություններ, որոնք այսպես ասենք էլեկտիվ են, այսինքն պացիենտը որոշել է, որ դա պետք է իրեն, օրինակ վինիրների տեղադրում,
կամ օրինակ բացակա ատամների փոխարեն պլանային ձևով նախատեսվում էր իմպլանտացիա, սակայն այդ ժամանակահատվածը համընկել է արդեն հղիության ամիսների հետ։ Նման միջամտությունները իհարկե ցանկալի է հետաձգել հղիության ավարտից հետո իրականացնել լրացուցիչ տրավմայից խուսափելու համար, ոչ թե իրենք հակացուցված են, այլ լրացուցիչ տրավմայից խուսափելու համար, ինչպես նաև այնտեղ մեզ անհրաժեշտ են ուրեմն օստեոինտեգրացիայի process-ներ, որը նույնպես բարդացած է այդ շրջանում եւ այլն եւ այլն։ Ուրեմն հղիության 3-րդ ամսում եմ հարց է տվել օգտատերը եւ պարբերաբար ատամնացավ եմ ունենում, ընդունում եմ ցավազրկողներ։ Ինչպես նաեւ քիչ, բայց արյուն եմ նկատել ատամները մաքրելուց հետո։ Իհարկե կդիմեմ մասնագետի, սակայն ուզում եի մինչ այդ իմանալ, թե ինչքանով է այս վիճակը վտանգավոր եւ եթե օրինակ կարիք լինի ատամի հեռացում կատարել, դա հնարավոր է իմ կարգավիճակում, նախապես շնորհակալ եմ։ Տեսեք, մեր պացիենտկան փաստորեն ունի ատամնացավ եւ նա երկար ժամանակ օգտագործել է ցավազրկողներ։ Իհարկե ցանկացած պարագայում անհրաժեշտ է կատարել խնդրի վերացում։ Տեսեք, ես չեմ ասում ատամի հեռացում կամ էնդոդոնտիկ միջամտություն կամ այն միջամտությունը։ Տվյալ բորբոքային խնդրի վերացումը առաջնային է ցանկացած ժամանակահատվածում հղիության։ Ինչու՞։ Որովհետև այն փոքր անզգայացնողները, որոնք որ արդեն բազմիցս տարիներ, տասնյակ տարիներ ապացուցվել են, որ որևէ ազդեցություն չեն ունենում պտղի վրա, նրանց օգտագործումը շատ ավելի քիչ վնաս կարող է հասցնել, քան այն ակտիվ բորբոքային process-ը, որը ընթանում է ձեր օրգանիզմում եւ փաստորեն, այո, ամբողջ արյան շրջանառությունով շրջանառվում են այդ բակտերիաները եւ իհարկե առաջացնելու են խնդիրներ միանշանակ, ինչպես նաև պտղի մոտ են առաջացնելու խնդիրներ։ Այնպես որ ձեր հարցին պատասխանը այսպես միանշանակ շուտ դիմեք ստամատոլոգին դիմելուց առաջ մի փնտրեք տնային կամ ձեր մոտ ընկեր բարեկամներից խորհուրդներ, թե ինչ անել, որպեսզի չդիմել եւ անպայման դիմեք, քանի որ հետագայում արդեն բարդությունները ավելի դժվար կլինի վերացնել։ Ու ընդհանրապես տեսեք հղին չպետք է ունենա ցավեր ատամների հետ կապված ընդհանրապես ոչ թե նա պետք է դիմանա կամ ընդունի ցավազրկողներ այդ ամբողջ ընթացքում այլ ընդհանրապես չպետք է ցավ ունենա հղիության ընթացքում սա նույնպես տարածված հարցերից է առաջանում են լնդային խնդիրները ավելի բարդանում են եւ ավելի տեսանելի են դառնում որն է սրա պատճառը դա հորմոնալ խնդիրներն են իհարկե դուք գիտեք որ մեծ հորմոնային փոփոխություններ են լինում եւ ընդհանրապես ցանկացած հորմոնի գեր քանակի դեպքում կարող են առաջանալ ուրեմն լնդերի խնդիրներ իհարկե դա առաջնահերթ հիպերտրոֆիան է լնդերի գերաճը եւ ինչ անել նման դեպքերում ամենաառաջնայինը դիմել մասնագետի ստանալ տեսեք ես չեմ ասում դիմել բուժում անելու համար դիմել մասնագետի ստանալ խորհուրդներ տեսնել եւ փորձել հասկանալ ինչպես ճիշտ հիգիենիկ միջոցառումներ իրականացնել որպեսզի մեխանիկորեն մենք արդեն կանխենք այդ խնդրի հետագա բարդացումը եւ հետո արդեն որոշակի ժամանակ անց կատարել ուրեմն փաստորեն համապատասխան միջամտությունը ինչ վերաբերում է ուրեմն լավ հաջորդ հարցին անցնենք ինչպես է կատարվում կարիեսի բուժումը ինչ անել որ այն նորից չկրկնվի կարիեսը ամենահայտնի ստամատոլոգիական հիվանդություններից է եւ ամբողջ աշխարհում ամենահայտնի ամենատարածված հիվանդություններից top երյակում է գտնվում մոլորակի կարիեսի բուժումը ամբողջությամբ եւ առաջացումը եւ բուժումը ամբողջությամբ հայտնաբերված է եւ կիրառվում է լայնորեն պետք է հեռացնել իհարկե ախտաբանական հյուսվածքները ատամի կարծր հյուսվածքները դենտինը եւ էմալի հատվածում եւ կատարել ատամի այսպես ասած ատամի խոռոչի լեցավորում կամ այլ կերպ ասած պլոմբավորում իհարկե հիմա այդ տերմինը նույնպես դուրս է եկել
շահագործումից, քանի որ արդեն կատարվում է ատամի անատոմիական տեսքի վերականգնում կոմպոզիտային լեցանյութերով եւ կարիեսը որպեսզի չկրկնվի պետք է կատարել ամենօրյա հիգիենան պետք է ճիշտ պահեք եւ իհարկե պետք է մասնագետը ճիշտ գործողություններ անի, որպեսզի չառաջանա երկրորդային կարիես, արդեն կարիես, որը գտնվում է ատամի առողջ հյուսվածքների եւ տեղադրված ռեստավրացիոն մատերիալի միջև։ Բարև ձեզ, այնպես է ստացվել, որ նույն ատամի բուժման նպատակով երկու տարբեր բժշկի մոտ եմ եղել, մեկն ասում է, որ պետք է հեռացնել, մյուսն ասում է, որ կփորձի բուժել։ Ես ինչպես կարող եմ կողմնորոշվել, նրանց ինչ հարցեր կարող եմ տալ, որ հասկանամ, թե որ տարբերակն ընտրել։ Տեսեք, շատ բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող այս հարցին հստակ պատասխանել, որովհետև ստոմատոլոգիան դա այն բժշկության այն ճյուղերից է, որ ամեն հարցի շուրջ երբեմն լինում են բազմաթիվ տարբերակներ եւ միշտ չի, որ անպայման մի տարբերակն է ճիշտ։ Հնարավոր է ձեր երկու մասնագետն էլ ում որ դիմել եք, կարող են ձեզ ճիշտ բուժում առաջարկել եւ պետք չի ասել, որ մեկը սխալ էր, մյուսը ճիշտ եւ այլն։ Ինչպես կողմնորոշվել, ընդհանրապես պետք է արդյունքների մասին հարցնել, երբեմն այսպես ասած կատարվում է ուղղակի ատամները պահում ենք պահելու համար։ Ես անձամբ այդ տեսակետի կրողը չեմ եւ չեմ կիսում այդ տեսակետը, եթե այդ ատամը հետագայում առաջացնելու է այլ հարևան ատամների կամ իր հակադարձ ծնոտի վրա գտնվող ատամի վնասվածք, եթե երաշխիքներ Սակայն իհարկե այս հարցին ես չեմ կարող պատասխանել, չգիտեմ ոչ ձեր խնդիրը, ձեր ուրեմն кейսին այսպես ասած ծանոթ չէ։ Եվ քանի որ հիմա տեսեք շատ տարածված է այս կորոնավիրուսային հիվանդությունը, հարցերից մեկը, որ անդադ տալիս են, դա շատ մարդիկ երկար ժամանակ ամբողջ լոկդաունի ընթացքում չեն այցելել իրենց ստոմատոլոգներին, ոչ միայն պարբերական զննումների, այլ նաև ընդհանրապես բուժման նպատակով եւ առաջացել են լուրջ խնդիրներ։ Տեսեք, այս մեխանիզմը հետեւյալն է. ստոմատոլոգիական կլինիկայում գտնվելիս պացիենտի վարակվելու հավանականությունը կորոնավիրուսով շատ ցածր է։ Ես կարող եմ վստահ ասել, ավելի ցածր, քան տրանսպորտում, փողոցում եւ այլն, ինչու, որովհետեւ բժիշկը իր դիմակ կրելով նախ պաշտպանում է պացիենտին իրենից, այսինքն պացիենտ ավելի հեշտությամբ կարող է վարակել բժշկին, քան բժիշկը պացիենտին։ Ամբողջ ստիլիզացիայի process-ը, օդի մաքրումը, ամեն ինչը կատարվում է ստոմ կլինիկայում եւ մինիմալի է հասցված ռիսկերը։ Ռիսկերը իհարկե միշտ կան, սակայն դրա պատճառով չդիմել եւ չստանալ համապատասխան բուժում եւ բարդացնել արկա իրավիճակը իհարկե ճիշտ չի լինի եւ ես խորհուրդ չեմ տա։ Իհարկե նաեւ ամբողջ դու գիտեք, որ բուժանձնակազմը պատվաստված է եւ խնդիրները մինիմալի են ուղղակի հասցված։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել դոկտոր Սեմին նման հնարավորության համար։ Եթե հարցեր կլինեն անգամ այս լայվից հետո կարող եք գրել ձեր հարցերը մեկնաբանություններում, ես կփորձեմ պատասխանել կամ անձնական, կամ եթե անձնական հարց չի հրապարակային ձևով, որպեսզի մի փոքր ավել ինֆորմացիա տրամադրենք մեր օգտատերերին։ Շնորհակալ եմ, հաջողություն։